հետաքրքիր անդեղ։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե օլիգարխիական բարեգործություն ու թալան է ձեր ուժի կողմից աջակցություն այն համայնքներում, որտեղ ուժեղ Հայաստանը հաղթել է եւ հայտարարել է, որ հասնելու է այն վիճակին, որ ձեզ զրկի բարեգործություն անելու հնարավորությունից, ինչպես կմեկնաբանեք Փաշինյանի հայտարարությունը։ Փաշինյանելով Ծառուկյանի հետ Так, Ահա, дети, я вас ես բարեգործություն արել եմ, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ ծնված չէր, այսինքն մի $1500 բիզնես ուներ ու սեղաների տակով սենց վազվզում էր, պես կողմեն կողմ իրեն հովանավորներ էր ման գալիս, արել եմ, անում եմ և անելու եմ, որտև ես դա անում եմ Հայաստանի համար, հայ ժողովրդի համար և ամբողջ հայության համար և ոչ ոք չի կարող ինձ զրկել այդ ցանկություններից։ Պարոն Կարապետյան, բայց չեք համարում, որ դա սպառնալիք է, երբ ուղղակի ձեր մյուս բիզնեսներն եք, ինչպես օրինակ Ծառուկյանի բիզնեսները հերկով հանձնում են պետությանը եւ իրենց կառավարիչներ ղեկավարները շնորհադեպ։ Դե թող մի քիչ կառավարեն, մարդիկ չտես Գյորմամի ժողովուրդ են, ուզում են մի բան կառավարեն իրենց կյանքում, հիմա տալիս ենք թող կառավարեն։ Տեսնենք ինչ եք թողեն, քարը քարին եսա չեն թողի, իրենք հնարություն ունեին, նորից եմ ասում, Հրազդանի ցեմենտը արդեն քանի տարի իրեն ձեռքում է։ Թող կառավարեն, հեսա տեսնեք ինչ կանեն այդ նույն ցեմենտի գործարանի հետ, կոնյակի գործարանի հետ։ Դա միջազգային երկրների համար սպառնալիք չի, որ մտահոգություն։ Իրենց օրոք Հայաստանում գոյություն չի ունեցել միջազգային ներդրող։ Դա ընդամենը ինչ որ հայտարարություններ են անում, նախընտրական հայտարարություններ են, դուք լրագրողները կարող եք ուսումնասիրել 24 թվականին, 25 թվականին, 26 թվականի արդեն 6 ամիս անցավ։ Քանի հատ միջազգային ներդրող է եղել եւ ինչքան գումար են ներդրել։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը հայտարարում է, որ աջակցություն ծրագրեր պետք է իրականացնել այն վայրերում, որտեղ ձերքինը ամենաշատ քվեներն է ստացել։ Ուզում եմ հասկանալ, սա ինչ է նշանակում։ Արդյոք Հայաստանը սահմանափակել ձեր ուժի համար այն վայրերում, որտեղ որ ձերքինը ամենաշատ ձայնն եք հավաքել։ Ոչ, մենք ասել ենք, մենք սկսում ենք այդ վայրերից եւ դա լինելու է շարունակական։ Բայց մենք առաջին հերթին անում ենք այն վայրերում, որտեղ մարդիկ մեզ վստահել են եւ տվել են իրենց քվեն։ Պարոն Կարապետյան, մի քանի հարց ունեմ, Ես կներեք, ազգային ժողովում արդեն ելույթ դուք որտեղ տվեցիք։ Ես հարց չեմ տվել դե։ Հասցրել եք տպավորություններով դիսվեն թիմում քննարկել եւ մի հասել ամենաթեժ քննարկումներից մեկը հայտպոստին էր վերաբերում, երբ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ պետականացումից հետո 0 դրամ դիվիդենդ է պետությանը վճարել եւ գնացով է աշխատել։ Ինչու է այս պրոցեսը շարունակվում։ Սպասեք։ Ես չեմ ուզում անդրադառնամ հայպոստին, եթե ավելի հետաքրքիր հարցեր կլինեն, պատասխանեմ, որովհետև դա Պարոն Կարապետյան, հիմա այդ մարդու կինը աշխատում է հայպոստում, ինչ բնութագրեմ կինը լավ է աշխատում թե վատ։ Պարոն Կարապետյան, մոտ 2 ամիս առաջ դուք հայտարարեցիք Եթե ինքը աշխատեր, անպայման կբնութագրեի։ Պարոն Կարապետյան, մոտ 2 ամիս առաջ դուք ընտրություններից հետո հայտարարեցիք կոնսոլիդացիա սկսելու մասին, քաղաքական ուժերի հետ համախմբվելու գործընթաց նախաձեռնելու մասին, նաև առաջարկում եք, որ կամերաների առաջ բաց նստեք, քննարկեք, խոսեք, հիմա դուք ունեք այդ հնարավորությունը, խնդրում եմ ասեք, ձեր այդ գործընթացը ինչ փուլում է, արդյոք մեկ հանդիպում եղել է եւ ինչ էր, խնդրում եմ մանրամասնեք, որ ուժերի հետ եք հանդիպել։ Չեմ կարող մանրամասնել որ ուժերի հետ եւ համարյա ամեն շաբաթ, նո գլխավոր ուժերի հետ եղել են, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան։ գլխավոր ուժերի հետ չեմ ուզում կոնկրետացնեմ։ Առաջին դեմքերի հետ հանդիպել։ Լավ, պատմեք ինչ է Ում եղել։ դե առաջի դեմքերից մարդիկ հիմա կալանավայրերում են, դրա համար հանդիպում ենք այն մարդկանց հետ, ովքեր դեռ կալանավորված չեն։ Ինչ եք հնարավոր, պատմեք։ Եթե հնարավոր է, որքան հնարավոր է, ինչից եք խոսել, ինչ Քննարկում ենք մեր պայքարի ճանապարհը։ Եվ որոնք են ճանապարհները, կարծես թե հակումի մտապարցին եք, մանդատներ վերցին, գնացին խորհրդարան, Բայց ընդդիմադիրները մանդատները վերցրեցին, գնացին խորհրդարան, որպեսզի պայքարի մաս կազմեն։
դրսում մենք մեր ձևով պայքարելու ենք։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ արդեն հանդիպել եք։ Ռոբերտ Քոչարյանի հետ չեմ խոսել։ Լավ, ձեր կարծիքով Չեմ հանդիպել, հասկանալի է։ անպայման։ Եվ կասեք օրինակ թեժ աշնան եք սպասում, ինչ եք անում։ Ի վերջո մի քիչ Ես տեսեք դուք չեմ եք ուզում օրինակ դա ակտիվանալու, ինչ եք անելու։ Աշուն, գարունով սահմանափակենք։ Երբ կգա օրը, ես ասել եմ, մենք ասենք մեր լուրջ խոսքը։ Ես հասկանում եմ, որ դուք բոլորդ հոգնել եք, զզվել եք այս իշխանություններից, ուզում եք մեկ օր շուտ ճանապարհենք իրենց, մենք էլ ենք արդեն հոգնել ու զզվել, բայց մենք ամեն ինչ անում ենք օրինական ճանապարհով։ Դրա համար մենք չենք տանելու մեր երկիրը ցնցումների։ Պարոն Կարապետյան, օրինակ դուք մինչև էլ ասում եք ապագա վարչապետ։ Ձեզ գաղտնիք ասեմ դա։ Պարոն Կարապետյան, դուք մինչև էլ ասում եք հաջորդ վարչապետն եք լինելու, չգիտեմ, գուցե դա նախընտրական դրույթ է, գուցե դուք էլ համոզված չէիք, ուղղակի ասում եք։ Հիմա էլ ասում եք, որ մի անգամ կլինի, վերջնական կլինի, այսպես մի քիչ կասկածի տեղիք է տալիս։ Դե հիմա գիտեք ինչ, դրա համար մենք անում ենք ամեն ինչ, ես ձեզ ասել եմ, ամեն ինչ։ Դուք նույնիսկ չեք պատկերացնում, չէ, ամեն ինչ։ Ինչը որ օրինական ճանապարհով կարող է հեռացնել այս իշխանությանը, մենք ամեն ինչ անում ենք։ Բայց ես ձեզ արդեն մի անգամ բացատրել եմ։ Սա մարդ չի, սա մեխանիզմ է։ Մեր դեմ այս իշխանությանը։ Մենք պետք է քանդենք այս մեխանիզմը, որպեսզի վերջնական հաղթանակ տանենք։ Իսկ մեխանիզմը շատ դժվար է քանդել, որովհետև այդ մեխանիզմը ստեղծել են շատ լուրջ պետություններ։ Որ պետությունները, ինչ նկատում Շատ լուրջ պետություններ, դե ոչ բարեկամ պետություններ։ Դրա համար քանդելը համ դժվար է, համ ժամանակի ինչ բան։ նկատում եք, ով է ստեղծել։ Դե ստեղծել են, որ մեր հեղափոխություն։ Դե ստեղծել են, որ մեր երկիրը տանեն կործանման։ Դուք ում եք Ադրբեջանին եք ակնարկում, ինչ եք անում։ Դե ինձ մա դուք կհասկանաք։ Չէ, բան Կարապետյան մի քիչ Ոչ միայն Ադրբեջանին, ոչ Լավ, դուք նրան, որ եւ դուք վերջնական պայքարի դուք ձեր Երևի նկատունի իշխանության օրինակ ընդդիմության Դրանից եթե այդպես լինի, ուրեմն դուք եք դժվելու, հայ ժողովուրդն է դժվելու, դուք պետք է երազեք, որ ես մնամ պայքարի մեջ, որովհետև հա դուք բոլորը հայ ժողովուրդը Ինչու պիտի երազեմ, որ դուք նրան որ սրանց հեռացնենք, որովհետև առանց ինձ դուք սրանց չեք կարող հեռացնել։ Չէ, դուք խոստանում եք ձեր ընտրողներին, որ հաջորդ իշխանությունն եք, հաջորդ վարչապետը ձեր թիմակիցները ձեզ պարոն վարչապետով են համարյա դիմում։ Համարյա չէ, այդպես են դիմում։ Այո, այդպես են, դուք նիստեր եք հրավիրում եւ այլն, դա չեղավ։ Հիմա դուք ձեր ընտրողները Իսկ ինչ ինչը պիտի անեն, որ չեղավ, ձեզ խնդրեն, ինչը կարողանաք չեղավ։ հեղափոխություն անել։ Իսկ ինչ գիտեք չեղավ, հիմա եթե մեր ձայները մարդիկ գողանում են ունենալով իշխանություն։ Հաջորդ վարչապետը չէ։ Հա, Լավ, դեռ փաշ դուք չի, ռեսուրս սպասեք, ունեք մի քիչ սպասեք։ Մենք ռեսուրս ունենք, փողոց անելու, թե դուք դա բացառում եք, այդ ճանապարհը չեք դիտարկում, Ես ասել եմ, մենք դա կանենք մեկ անգամ եւ վերջնական ու դա կանենք։ Իսկ այդ Երբ քննարկումներին ասում եմ, Կարապետյան մի վերջին ազգային ժողովի աշխատանքներին անդրադառնանք, ինչ սպասելիքներ ունենք։ Եթե անկեղծ լինեմ, սկզբի օրերը խոստումնալից են, վստահ եմ լինելու է թեժ պայքար, բայց ինձ թվում է հետաքրքիր է լինելու։ բայց արդյունքներ կան, որ ձեր թիմի ելույթները Մեր թիմի ելույթներից շատ էին, դուք օրինակ այդտեղ դիտարկումներ չունեք, Մեր որ թիմի ելույթները շատ շատ լավ պատրաստված են, դուք էլ դա շուտով տեսնեք։ Պարոն Կարապետյան, առաջին նստաշրջանի ժամանակ Քոչարյանի թիմի հետ Հայաստան թիմի հետ համագործակցում եք, օրինակ ազգային ժողովի նախագահի ընտրության հարցում տարբեր Իշխանությանը հեռած We are missionaries for the Church of Jesus Christ of Latter-day Saints. We invite you to come to church with us this Sunday. We know that as you make the sacrifice to come to church, that you will be blessed. We know that at church you can feel the peace, rest, and comfort that the Savior provides. We can promise you that as you come to church, you'll grow your relationship with God and deepen your relationship with His Son, Jesus Christ. And you'll have more peace and joy in your life. We'll see you then. See you then. Bye! Հա, ես չեմ նայել դա, Մի բան էլ իսկ կամերաների Ուշադիր առաջ, չեմ երբ որ դուք խոստանում եք, երբ որ հայտարարեցիք այդ գործընթացը սկսելու մասին համախմբման, ասացիք, որ նստենք, բաց խոսենք, երբ եք բաց խոսելու, մարդիկ տեսնեն ի վերջո ինչ եք խոսում եւ ինչ նոր քայլեր եք անում, որ Եթե անկեղծ լինեմ,
կան կուսակցություններ եւ կան կուսակցության ղեկավարներ, ովքեր ցանկություն չունեն։ Ես պատրաստ եմ ցանկացած օր, բայց կան խնդրանքներ, որ մենք խոսենք եւ մենք խոսում ենք։ Պարոն Կարապետյան, ձեր գործով երկու պաշտպաններ, վերջին հարցն եմ տալիս, վերջին հարցն։ Ձեր գործով երկու պաշտպաններ, Արամ Վարդևանյանը եւ Լիլիանա Գասարյանը գնացին խորհրդան, չեք կարծում, որ իրավական առումով մի փոքր անպաշտպան կմնաք։ Չէ, ես իրավական առումով շատ ուժեղ պաշտպաներ ունեմ, բայց իրեն գնացին, որ այն մարդիկ իրենց գնահատեն որպես պաշտպաներ եւ հետագայում օգտվեն իրենցից։ Մի հարցը Կարապետյան ուղղ առաջարկել, որ հանդես գա քրինի ազգային ժողովուրդ։ Ես եմ առաջարկել։ մի հարց էլ տեսեք, իսկ Ռուսաստանը որ գնալով ավելի խստացնում կընտրեն թե չէ, բայց առաջարկել եմ ես։ արտահանման հարցերը գնալով ավելի դժվարանում են, արգելում է, դա ձեր ընդդիմադիրների պլանների ջրաղացին ջուր է լցնում, այսինքն ձեր օգտին է, դուք սպասում եք, որ ամեն ինչ կծայրահեղ կդառնա։ դա վնաս է տալիս։ Ինչ է վնաս Դա տալիս, օգուտ է տալիս Փաշինյանին, որովհետև իր սկզբունքների ուղղությամբ է դա։ Ինչ կան աղքատացրի մեր ժողովրդին, մեր գյուղացիներին, այնքան հեշտ կառավարի, չեք հասկանում։ Ռուսաստանի քայլերը են Իսկ ինչով է մեզ օգնում։ ավելի մոբիլիզացի մարդիկ խորհուրդ դուրս գան։ Գուցե ձեր հույսը դա է Այն մարդը ամեն օր, երբ ցանկություն ունի, կարողանում է խոսել Ռուսաստանի նախագահի հետ եւ կարողանում է այդ հարցերը բարձրացնել։ Ինչի համար լուծում չի տալիս, դա թող գնահատի մեր ժողովուրդը։ Իսկ դու կարող եք լուծում տալ օրինակ, կարող եք խոսել, օգնել նրանց Եթե ես տնտեսվարողներին։ վարչապետ լինեմ, դա կանեմ շատ արագ։ Իսկ որպես ընդդիմադիր լիդեր Ընդդիմադիր լիդեր տանը նստած, իհարկե չունեմ այդ հնարավորությունը։ Իսկ դեր հաշվարկներով Փաշինյանը մինչև հաջորդ իշխանությունը ձգել, թե ձեր քայլերով դու կարող եք օրինակ արտահերթի հասնել կամ Հայ ժողովրդի համար հաշվարկչալի, եթե նույնիսկ Փաշինյանը 1 տարի ձգի։ իսկ ձեր պլաններով ձեր ծրագրերի մեջ պիտի հաջողության օրինակ հասնեն։ Քանի որ այս կառավարությունը չունի ընդունակություն, Հայաստանը կանգնեցնի զարգացման ճանապարհին, ամեն օր ունենալու է ձախողումներ եւ մեր ժողովուրդը կտա իր գնահատականը։ Դուք այդ ամեն ինչը մի մենակ մեզ հետ կապեք։ Ժողովուրդը պետք է գնահատի։ Այսինքն ինչքան վատ, այնքան ընդդիմության օգտին, իշխանությունը այնքան վատ աշխատում։ Դե միշտ էլ դա այդպես է։ Մեր հաշվարկը չի։ Դա ես չեմ ուզում իրենք վատ աշխատեն, բայց իրենք գենետիկորեն ընդունակ չեն լավ աշխատել։ Այսինքն մարդը կամ կարող է լավ աշխատել, կամ չի կարող։ Իրենք չեն կարող, 8 տարի չեն կարողացել։ Շնորհակալ եմ։